Պաշտպանությունից 9 տարի անցել հրանդինքն ազատության խորհրդանիշը իր իրավունքների պաշտպանության համար ոտքի ելած յուրաքանչյուր մարդու համար։ Ակոսի խմբագրապետը սպանվեց 2007 թվականի հունվարի 19-ին Ստամբուլում, հենց շաբաթաթերթի մուտքի մոտ։ Չնայած ամենօրյա սպառնալիքներին հրանդինքը բարձրացնում էր հայոց ցեղասպանության հարցը, գրում Թուրքիայում խոսքի ազատության խնդրի մասին։ Հենց դինքը հիշեցրեց Թուրքիայի համայնքի գոյության ու իրավունքների պաշտպանության մասին։ Հրանդինքի պատկամը եւ կորձունեությունը շատ կարեւոր է արդարության, մարդու իրավունքների եւ ազատ խոսքի եւ նաեւ իր պայքարը ադելության թեմ։ Խաղաղության աղավն ու սպանությունը բացահայտված չէ, դինքի դատավարությունը Թուրքիայի արդարադատության համակարգի ցավոտ վերքն է։ Ստամբուլից հրանդինքի գործով արագ ու թափանցիկ դատավարությունը պահանջում նաև ՀԱՀԿ-ն։ Ես վստահ եմ, որ դատավարությունն ի վերջո արդարության կբերի դինքի ընտանիքի, ընկերների եւ գործընկերների համար։ Սպանության իրական պատվիրատուներին բացահայտելը ցույց կտա ամբողջ հանրությանը մամուլի եւ արտահայտման ազատության կարեւորությունը եւ լրագրողների հանդեպ բռնությունների դեմ պայքարելու անհրաժեշտությունը։ Հրանտ դինքի սպանության կազմակերպման մեջ կասկածվող որոշ պաշտոնյաներ շարունակում են պաշտոնավարել։ Նրանց մեղավորությունը իր հայտ բերած դատախազը հեռացվել է գործիք քննությունից։ Դատախազ Քյուրքչյան դինքի սպանության գործի վերանայումը սկսել էր 2014 թվականին, 2.5 տասնյակ պետական պաշտոնյաների մեղադրանքը գլխավոր դատախազությունը երկու անգամ մերժել է, պատճառաբանելով թերությունների գոյությունը։ Հրանտիկի մախվան Թուրքիայում դիպլոմատիկ մասնակցության ոստիկանության մինչև Զինվոնով դինքի սպանության կազմակերպիչ Յասին Հայալին 2012 թվականի հունվարի 17-ին դատապարտվել է ցմահ բանտարկության, անմիջական հանցագործ Օգյուն Սամասն էլ կրում է 22 տարվա ազատազրկման պատիժը։ Չենք թողնի, որ քեզ մոռանան գրությամբ պաստառներով, մի խումբ երիտասարդներ ստորագրահավաք են կազմակերպել, առաջարկում են դինքի անունով փողոց կոչել Երևանում։ 9-րդ տարին անընդ մեջ մարդաշատ է լինում նաև Ակուս շենքի մոտ։ Հավաքվում են թուրքաբնակ հայերն ու ճշմարտությունից չվախեցող թուրքերը, թեպետ այս տարի այդ երկրի իշխանությունն ամեն ինչ արել էր, որ դինքի հիշատակի արարողությանը մասնակցողները վախենալու առիթ ունենան։ Ակոսի մերձակա շենքի բնակիչները հնարավոր ռումբի պատճառով տարհանվել են, ոստիկանական անցակետեր են տեղադրվել։ Այդուամենայնիվ Ակոսի վրա փակցվել է հրանտի ընկերների ուղերձը։ Աղբարիկ կարոտով, զայրույթով համառորեն այստեղ ենք։ Անի Հակոբյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։